Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ պատրաստել համեղ խմորեղեն Միկադո։ Իմ հետևորդներից Տիկին Ռիտան ցանկացել էր տեսնել Միկադոյի իմ տարբերակը։ Այսօր մեծ սիրով կպատրաստենք միասին։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 2 ձու, 100 գրամ շաքարավազ, 100 գրամ կարագ, 180 գրամ թթվասեր, 1 թեյք թալ սոդա կամ փխրեցուցիչ, ալյուր ինչքան տանի։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ամանի մեջ լցնում ենք 2 ձուն, լցնում ենք 100 գրամ շաքարավազը և մեր այս զանգվածը լավ հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 100 գրամ փափկեցրած կարագը։ Թթվասերին ավելացնում ենք 1 թեյք թալ սոդան և խառնում ենք։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք զանգվածին։ Մեր զանգվածը արդեն պատրաստ է, ավելացնում ենք ալյուրը և հունցում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը մի փոքր պնդանալուց հետո հարկավոր է սեղանի վրա շաղ տալ ալյուր և խմորը տեղափոխել սեղանի վրա, որպեսզի կարողանանք լավ հունցել։ Ահա, ստանում ենք այսպիսի փափուկ խմոր, ոչ շատ փափուկ, ոչ շատ պինդ, այնպես, որ ձեռքերին չկպնի։ Հիմա խմորը կկիսենք, կբաժանենք 8 գնդի։ Ահա, արդեն գնդերը պատրաստ են, թողնենք 5-ից 10 րոպե կհանգստանա, այնուհետև կսկսենք բացել և թխել։ Այդ ընթացքում կմիացնենք ջեռոցը, կթողնենք, որ լավ տաքանա։ Հարկավոր է խմորների վրա ծածկել, որպեսզի երեսները չչորանա։ Խմորը արդեն հանգստացավ, ջեռոցն էլ արդեն տաքացավ։ Սեղանի վրա ալյուր ենք շաղ տալիս և սկսում ենք բացել գնդերը։ Գնդերը պետք է բացենք լավաշի նման, բարակ և թխենք։ Խմորի շառավիղը 25-ից 27 սանտիմետր։ Վերցնում ենք ջեռոցի տապակը, թարս կողմից մի փոքր ալյուր ենք շաղ տալիս և խմորը տեղափոխում ենք ջեռոցի տապակի վրա։ Եթե ցանկանում եք, կարող եք յուղաթուղթ փռել։ Թխելու ենք 180-ից 200 աստիճանի տակ։ Ուշադիր կլինեք, քանի որ շատ արագ է թխվում, մոտ 2-ից 3 րոպե։ Արագ-արագ ստացվում է։ Մինչև մյուս գունդը բացենք, այս գունդը արդեն պատրաստ կլինի։
Բոլոր գնդերը բացում ենք նույն չափսի և թխում ենք։ Ահա, շերտերից մեկը արդեն թխեցի, պատրաստ է, վարդագույն երանգ է ստանում, արդեն պատրաստ է, կարող եք հանել։ Շերտերը, ինչպես տեսնում եք, արդեն թխեցի, վերջացրեցի, շատ լավ շերտեր ենք ստացել, կողքերը եթե անհավասար են կհավասարեցնենք և կսկսենք հավաքել մեր տորթը։ Այժմ պատրաստենք կրեմը, կրեմի համար մեզ հարկավոր է 250 գրամ կարագ, 1 թեյիկ թալ վանիլին, 1 տուփ եփած խտացրած կաթ, 2-ից 3 ճաշիկ թալ կակաո։ Հարկավոր է առաջին հերթին լավ հարել կարագը։ Մի փոքր կարագը հարելուց հետո ավելացնում ենք վանիլինը և քթալ ավելացնում ենք եփած խտացրած կաթը և հարում ենք։ Կրեմը հարելուց հետո ավելացնում ենք կակաոն։ Կակաոն հարկավոր է մաղով անցկացնել, որպեսզի գնդեր չմնան։ Անցնենք գործի, սկսենք հավաքել տորթը։ Շերտ կդնենք և կկրեմապատենք։ Ահա, տորթը կրեմապատեցի, վերջացրեցի, հիմա ինչ է հարկավոր, վերջին շերտի համար մեզ հարկավոր է շոկոլադե սալիկ 100 գրամ կամ շոկոլադե կոնֆետներ, հարկավոր է քերիչով անցկացնել տորթի վրա։ Ահա սիրելիներս տորթ Միկադոյի վերջնական տեսքը, թողել եմ ամբողջ գիշեր սառնարանում, արդեն պատրաստ է, կտրենք, տեսնենք ինչ է ստացվել։ Ահա սիրելիներս, մեր տորթի վերջնական տեսքը, հուսով եմ ձեզ դուր կգա, շնորհակալ եմ թանկագիններս, որ հետևում եք, աջակցում եք, պատրաստ եք շատ համեղեն, եղեք միշտ ակտիվ, այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։